վտանգավոր իրադարձություններ են զարգանում կուլիսներում, այսպես ասած, այսինքն մեր դեմ հանցավոր Հայաստան աշխարհի, Արցախ աշխարհի դեմ հանցավոր պլաններ են գծվում։ Պետքի Ալիևի հայտարարությունները դենց քմծի ցաղուբաններ։ Փուչիկը մեծացել է, տրակելու է, մենք դեռ ունենք բախվելու տարբեր անակնկալ փորձությունների, ունենք վերջին շանս։ Այս տարին ինքը ճակատագրական է լինելու, այս հայը ոտքի կանգնելու։ Ներկայից դեպի ապագա գնացող ճանապարհի համար շատ բարդ, շատ ճակատագրական պահեր են։ Դեռ ցավը շատ չի խորացել։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Ափոյան, դուք ձեր վերջին հարցազրույցներից մեկում նշել էիք, որ պայթունից առաջ վտանգավոր անդոր է և որ անսպասելի հարվածներ են սպասվում, նախապատրաստվում Հայաստանի և Արցախի դեմ։ Ինչ պայթունի մասին է խոսքը և ինչ, որտեղից ինչ սպասել։ Շնորհակալություն։ Նախ իմ համար շատ ցավոտ թեմա է, որովհետև ինչ վերաբերում է մեր հայրենիքին, Արցախ աշխարհի մասին, այստեղ վտանգավոր իրադարձություններ են զարգանում կուլիսներում, այսպես ասած, այսինքն մեր դեմ հանցավոր Հայաստան աշխարհի, Արցախ աշխարհի դեմ հանցավոր պլաններ են գծվում, ամեն դեպքում դեռ գծվում են, ու չգիտեմ ինչքանով կկարողանան իրենց գծածը իրականացնել, իրենց հանցավոր պլանները, որովհետև այդ պլանները իմ համար ցեղասպանության պլաններ են հերթական անգամ։ Որտեղ են գծվում, պարոն Ափոյան։ Իհարկե Թուրքիայի եւ Ադրբեջանի թեթև ձեռքով, այսպես ասած։ Այսինքն մենք պետք է շատ խորապես գիտակցենք, որովհետեւ ունենք ժամանակի կորուստ, այսինքն պատերազմից հետո դրանից առաջ էլ մենք ճիշտ չենք օգտագործել մեր հնարավորությունները, եւ խորանալով ժողովրդի մեջ տարբեր պատճառներով, թե այդ պատերազմյան, թե այս խժդժությունների հետ կապված, խորը հիասթափություն է առաջացրել։ Այդ հիասթափությունը բերել է մեր ազգի միավորման պարակտմանը, այսինքն այդ մագնիտը, որը պետք է հավաքի, միավորի, որ գիտակցենք մենք ինչ ունենք անելու կամ ինչ խնդիրներ ունենք, ոնց պետք է լուծենք, այսինքն բոլորի մոտ կա ապաթիա վիճակ, որ չեն հասկանում ինչ են անում, կամ ինչ են ուզում, կամ ինչ կարող է լինել, այսինքն այդ մի տեսակ նորմալ չի մտնալուրտը, այդ ոնց ասած վտանգավոր անդոր դենսը մեզ պնդագրում, որը մենք չենք զգում, թե մեր մեջքի հետևում ինչ են անում։ Իսկ իրականում ինչ են անում։ Վերջնականապես ուզում են դանդաղ, բայց իրենց ես հենց եմ փորձում հասկանալ, զգալ զուտ էներգետիկայի գնաց պլանորը, որ վերջնականապես տարբեր միջոցներով, տարբեր մանիպուլյացիաներով, կեղծիքներով, վախի մտնոլորտ ստեղծելով հային վերացման ծրագիր, որը արել են։ Հիմա ոնց որ հերթական նախապատրաստումն է առաջիկա տարիներին, ոնց կարող են տեղը եկավ զենքով, ուժով, դիվանագիտությամբ, շատ միջազգային, ոնց որ ասած, երկրների ներկայացուցիչներին կաշառելով, առնելով բառացի, այսինքն որ իրենք ունեն նպատակ դրված, ինչքան էլ այդ նպատակը հանցավոր է, ինչքան էլ այդ նպատակը ազգակործան է, մեր համար կործան է, իրենք ստաբիլ քայլերով գնում են առաջ, ես դա եմ տեսնում։ Հիմա պետք չի աղամպա գորգոր հայտարություններ անել, պետք չի ինչ-որ դավաճաններ կամ բան գոռալ, պետք է միավորվել, իմ կոչը հետևյալն է, որ մեր փրկությունը, որովհետև մենք, այսպես ասած, տակ ենք, դեռ չենք զգում, մեր միակ հույսը, որ ես ապավինում եմ, որ գոնե հայը կմնա, որպես տեսակ, որպես կարևոր առաքելություն մարդկության համար, դա Աստված է։ Դա Աստված է մեզ պահում, այսպես ասած բարձրագույն ուժերն են մեզ պահում, այսինքն ես չեմ տեսնում սրտացավ ուժ, ասենց ասեմ, չասեմ անհատներ, ուժ կամ գիտակցություն ազգային, որը ուզում է իր անձից դուրս իրեն մի քիչ նեղություն տալ,
vor perkvenk, espes asats, steh khntire perkvelu mech e, voch te lav aprelu kam mi kich pakas aveli konkret, ch'e vochinchanalu masin e khoska. Aisinkan ete menk thuil tvetsink vor hesht hangist shnamin Artsakhin tirana, inka tiranalu es Syunikin yev ambogh Hayastanin, vorovhetev irents arten inch'inam shat tegherum Hayastan nerkayesvum e irents inch'or mas arten. Մեր սուվերեն տարածքը։ Դա մենք սենց նայում ենք, ծիծաղում ենք կամ ասում ենք ան լուրջ է, իրենք լուրջ են մեր վերաբերվում դրան, ես բազմից ասել եմ, որ պետք չի Ալիևի հայտարարությունները դենց քմ ծիծաղ բանել, որովհետև ոնց որ կոդեր է դնում, որ քիչ-քիչ նախապատրաստում է, ճիշտ է, այդ փուչիկը մեծացել է, տրակելու է, այսպես ասած, իրենք իրենց պատասխանը ճիշտ ձևով ստանալու են, բայց այստեղ խնդիրը նրանում է, որ մենք էլ ենք տուժվում, մենք էլ ենք տուժվելու, մենք որպես այդպեսին շատ ծանր հարվածներ ենք ստանալու, այսինքն հիմա շատերը, շատերի մոտ այն տպավորությունն է, որ մենք իրանք շատ հզոր են, ուժեղ են, մենք թուլացած ենք, մենք չենք կարա իրականում իրանց դեմ առնել, պետք է գլուխներս կախամաձայնվենք, ես դրան դեմ եմ, այսինքն որովհետև ես տեսնում եմ մենք ունենք ինքան պոտենցիա իրականում զուտ գիտակցական ճիշտ կազմա, եթե ճիշտ կազմակերպում մեր պոտենցիան, մենք իրականում կարողանանք թե իրավական դաշտում էլ, թե ուժով էլ, թե ոգով էլ, մենք մեր հայրենիքի համար ճիշտ պայքարենք և հաղթանակ տանենք, որովհետև այսպես ասած կիսատ մնացած բան կա, մեր մեջ վրեժ կա, մեր մեջ այդ վրեժը չի պարբել դեռ, արտարության վրեժը, ոչ թե ինչ-որ ուրիշ վրեժ, կոնկրետ արտարադատության, աստվածային արտարադատության, արտարության վրեժը, բայց մենք ենքան ենք կերտոտվել, որ այսինքն մենք էլ ենք պատժվում մեր կեղտերի սխալների համար, հիմա մենք պետք է գիտակցենք, որ պետք է չսակարկենք մեր ինչ վերաբերվում է մեր հայրենիքին։ 44 օրյա պատերազմն էլ մեր այսպես ասած կեղծ ապրումների արդյունքն էր։ Այո, այսինքն այդ միֆը, որ ոնց որ այդպեսին տրակեց, մենք հասկացանք, որ իրականությունը այլ է, քան մենք գիտենք կամ ներկայացնում այն, որովհետև այսինքն Թշնամի պետությունը տարիներով զինվել է, պատրաստվել է, ամեն միլիմետր հաշվարկել է, մենք այստեղ երկերով ինչ-որ մուլտիկներով հերոս էինք մեզ համարում։ Դա դիտավորյալ էր արվում, պարոն Ափոյան, թե ուղղակի մենք այնքան էինք հավատացել այդ ձեր, ինչպես դուք նշեցիք, միֆին, որ ուղղակի կտրվել էինք իրականությունից։ Իրականում չեմ կարող ասեմ դիտավորյալ էր, թե չէ, բայց սրտացավություն ու հայրենասիրության պակաս կար, այսինքն իրական, այսինքն դրա համար այդ միանշանակ ոչ ոք չի կարա ասել դիտավորյալ էր, դիտավորյալ բաներ եղել են բնականաբար, բայց այսինքն այդ դիտավորությունը միշտ էլ հայ ազգի դեմ աշխատել է տարբեր գործակալական ցանցերի կամ տարբեր կազմակերպությունների կողմից, այդ մեծ նորություն չի, բայց մենք հիմա պետք է ճիշտ գիտակցենք ստեղծված իրավիճակը, որ կարողանանք ճիշտ լուծում տալ, այսինքն ես միակ այսպես ասած փրկության միջոց համարում եմ առաջինը կոտրել վախի մթնոլորտը, որովհետև մենք դեռ ունենք բախվելու տարբեր անակնկալ փորձությունների, ընդուպ ռազմական գործողությունների Հայաստանի և Արցախի վրա, այդ ամեն դեպքում ես զգում եմ, որ իրանք պլանավորում են, հիմա ինչ կան ու մեծ բախում, կարելի ասել մեծ, չեմ ասում շատ մեծ, ոնց որ 44 օրյաներ, բայց պլանավորում են, դա ես հստակ տեսնում եմ, զգում եմ, հասկանում եմ, մյուս կարևոր բանը, որ այստեղ մենք պետք է գիտակցենք, որ մենք, այսպես ասած, ունենք վերջին շանս, իրականում վերջին շանս մեր սխալները ուղղելու և ճիշտ հակարված տալու, դա միավորումն է, խնդրում եմ բոլորիս, թե արտերկրում ապրողներին, թե Հայաստանում, թե Արցախում ապրող բոլոր հայերիս, չտրվել սադրանքների, իրար դեմ չդարվել ատելության, որովհետև այդ քաղաքական դաշտերի, այսինքն քաղաքական հայացքների պատճառով, որովհետև
մենք ինչ կործել ենք ոչ թե զենքի պակասի կամ մեր ոգու պակասի պատճառով, այլ թղթախաղերի, կոպիտ ասած թղթի վրա գրված կեղծ բաների, նույնիսկ իրականում, եթե իրավական դաշտում նայենք, Արցախը լիիրավ Հայաստան է, լիիրավ հայրենիք է, բայց ինչ-ինչ տարբեր կեղծ փաստաթղթերով, կարտեզներով կամ ամեն ինչով մեզ մատուցում են այն, ինչը իրենց ձեռք է տալի, որովհետև իրենք դրա համար մեծ գումարներ են վճարել, իսկ ցավոք մենք պետք է դիտարկենք աշխարհում ինչ կան գլոբալ հարցեր լուծվում, այդ լուծվումը մեծ գումարներով։ Հիմա եթե մենք կարողանայինք, չգիտեմ, մեր ղեկավարությունը ասեմ, պատվանդաններ ժամանակին ճիշտ, այսպես ասած, հակահարված տային այդ դաշտում, մենք այսօր այս պատկերը չենք ունենա։ Այսինքն մենք դաշտը թույլ էր և օգտվել էին դրանից, այսինքն կարողացան ամեն ինչը առնել։ Հիմա մեր հողը ուզում են առնել, արհեստականորեն կեղծ ձևով առնեն և առնելով որոշակի կեղծ իրավունք մեզ ոչնչացնել, արդարացնեն։ Հիմա այդ պրոցեսն է գնում։ Եվ ըստ էության մենք այս գործընթացում կարծես թե լուրվը կաներ ենք, ոնց որ կաններ սպասում ենք ինչ պետք է լինի, այսինքն մենք պետք է հասկանանք, որ մենք ավելին տեսանք, քան մահաներ, դա պատերազմներ 44-օրյա, նաև նախորդ պատերազմները, այսինքն մենք պետք է այդ վախը մեր միջից հանենք, վայ կմեռնենք, մեզ կխփեն, չգիտեմ, այսինքն ստեղ իրականում որ խորքային ես փորձում եմ հասկանալ, հայի արժանապատվությունն է, եթե հայ իր արժանապատվությունը կորցրեց, ինքը վերանալու է որպես տեսակ, հային միշտ պահել է իր արժանապատվությունը, դա վիրահայություն կլինի, արցախահայությունը կլինի, սփյուռքահայությունը կլինի, այսինքն մենք մեր ազգի արժանապատվությունը, այսինքն արժանապատվությունը նկատի ունեմ նաև աստվածային էություն, ոչ թե էգոիզմ կամ մենք այդ կորցնելով մենք արժանանում ենք ինչ որտեղ պատժի, որ արթնանանք։ Բայց պարոն Ափոյան, ցավոք պետք է արձանագրենք, որ ըստ էության այդ արժանապատվությունը կամ քնած է, կամ գոնե մեծամասամբ բացակայում է, որովհետև եթե այդպես չլիներ, մենք այսօր չէինք ունենա այս իրավիճակը, որը շարունակական կարծես գլորվում ենք դեպի անդունդ, ու ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, մենք դառնում ենք ընդամենը իրավիճակի լուրբ բկաները։ Խորն է պատճառները, որովհետև վնասելով մշակույթը, արհամարելով մեր ազգային արժեհամակարգը, մեր ընտանիք մոդելը, քանդվեց, իսկ նավիրվեց, դա է խորքային պատճառները, որ մենք այսօր բախվում ենք այդ խնդիրներին։ Խորքային արժանապատվությունը, հայի նաև այդ արտարադրության վրա իշխանության էներգիան կա, իրականում կա, ես զգում եմ, բայց այնքան շերտերով սենց սեղմված է, որ մի հատ պետք է պայթյուն լինի, որ այդ դուրս գա և վերականգնվի, որովհետև Հայաստան աշխարհի համար այսօր ասել, որ այս տարին ինքը ճակատագրական է լինելու, այս տարին մենք պետք է կարողանանք ճիշտ մոտեցում ցուցաբերել, եթե կարողանանք ցույց տանք մեր միասնական բռունցքը և կարողանանք չկտրել Արցախ աշխարհը Հայաստանից ուտ շփումներով, գիտակցելով կամ ասելով, այ այդ մեր հայրենիքը չի, ինչ ուզում է թող լինի, այդ սխալ մտածելակերպով, իրականում մենք հետո Հայաստանն էլ կկորցնենք, մենք տվեցինք Արցախը, քիչ-քիչ հերթը Հայաստանինն է, դա պետք է հստակ գիտակցենք, շատ հստակ գիտակցենք, բայց իրենք ոչ մի իրավունքով չեն կարողանալու Արցախին տիրանալ, եթե արցախցին հանգիստ չհանձնվի։ Պարոն Ափոյան, տեսեք, Արցախի մասին խոսելիս շատ են կիսում ձեր տեսակետները տարբեր մարդիկ, հասարակական, քաղաքական գործիչներ, որ պետք է արցախցիները առաջին հերթին պայքարեն, ու արցախցիները մենք տեսնում ենք, որ դուրս են եկել փողոց, պայքարում են, բայց պայքարի մեխանիզմները նրանց մոտ, դուք էլ գիտեք, որ սակավ են, ոնց պայքարեն, ու արդյոք առանց կողմնակի, հա, մեր Հայաստանի Հանրապետության, հա, թեկուզ օգնության կկարողանան իրենք իրենց, այսպես ասած, պայքարը հաջողությամբ տեսակել։
Շատ կարևոր նոր հարց է, շատ լուրջ հարց է, ասենց ասեմ, էլի իրականում, ես չգիտեմ, ոնց որ ասած, թե իշխանական մակարդակով իրանք իր ոնց են վերաբերվում, այդ ամեն մեկը թող մնա իր կարծիքին, բայց ես վստահ եմ, որ արցախցին, եթե ոտքի լավ իրական ոչ թե այնտեղ հաղորդավարի դուրս կա, հաղորդի այս ընկանում են ընկանում, այսինքն ես տեղ չտեսա այդ արթնացման մեջ, հա կա ինքնաբուխությունը, բայց ինչ-որ ուժ ղեկավարում է, որ հանկարծ ավել բան տեղի չունենա, չգիտեմ, ինչ-որ մարդիկ ավելի, չգիտեմ, այդ ոգին չլցվի իրանց մեջ, ոնց որ ուղորտող ուժ կա, որ ինչ-որ բանի են սպասում, ես չգիտեմ, կարող դա լավ է կամ վատ է, բայց ինչ-որ գծված պլան կա, որը ինձ դուր չի գալի, այսինքն, ես ինչ ասում եմ ժողովրդի իրական մարդկային էներգիայի իրական այդ դրա հետ կապված, այսինքն եթե արցախցին ճիշտ կանգնի իր սահմանի ու պայքարի գնալով ոնց որ ասած մինչև վերջը հանձնվի, հայը արցախցու կողքին է ու ամեն ինչով չեմ ուզում շատ փակագծեր բացեմ, որովհետև հիմա շատ բաներ նախապատրաստվում է, ճիշտ եմ, ճիշտ անդարը մի քիչ ցրված է, բայց նախապատրաստվում է, որ մենք պատրաստ լինենք, էլ եմ ասում, զուտ անհատների միջոցով. Այսինքն, եթե Արցախի վրա հարձակում եղավ, հայը ոտքի կանգնելու, այդ հիշեք, հայը ոտքի կանգնելու, եթե արցախցին ոտքի կանգնի, չորը չփախնի. Ես դա այդպես եմ տեսնում։ Պարոն Ափոյան, դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել էիք, որ ցանկացած հանդիպում ծուղակ է թակարդով, իսկ մենք այսօր տեսնում ենք, որ ակտիվ հանդիպումների փուլում ենք, ինչպես շրջանցել այդ թակարդները և արդյոք մենք փորձում ենք շրջանցել իրականում այդ թակարդները այսօր։ Ինձ թվում է չենք փորձում շրջանցել, ուղղակի երևի ելքեր են մանգալի մեր իշխանությունները, ղեկավարները կամ չեն հասկանում ինչ են անում, ես չեմ խորացել իրականում ով ինչ է ստորագրում ինչի համար, ես մի բան գիտեմ, որ այս ամեն ինչը ինչքան էլ ի վնաս մեզ է, դա ժամանակավոր է, մենք վնասով ենք դուրս գալու, այսինքն թե այդ վնասի չափը ինչքան կլինի, չեմ կարող ասել, բայց հետագայում մենք հասնելու իրականում այս ամեն կեղտի, ամեն սխալի, ամեն կեղծիկի մագրմանը, հիմա մենք ոնց որ այն ժամանակա, ճիշտ ժամանակահատված չի մեր երկրի, մեր իրականում մեր ներկայից դեպի ապագա գնացող ճանապարհի համար շատ բարդ, շատ ճակատագրական պահեր են, այստեղ ես էլ նշեցի, որ պետք է ավելի շատ ստապ լինել, չտրվել սադրանքներին, մանիպուլյացիաներին վախի մտնոլորտով և ճիշտ պահը որ գա, հիմա բոլոր նստաստունը կարող են մտածեն, թե այսպային ինչ կարող են անել, չէ, այսպային ոչ մի բան չեք կարող անել, այսպային պատրաստ եղեք, պատրաստվեք ոգով պայքարելու մինչև վերջ, թեկուզ զենք վերցնելով պայքարելու հանուն հայրենիքի կամ այսպային ձեզ հարց տվեք, դուք ուզում եք հայ մենակ, թե չէ, այսինքն շատ կարևոր է այդ մարդը գա այդ գիտակցության, եթե մենք չեկանք այդ գիտակցության, մենք կարող ազգ որպես մենակ, բայց որպես ուժ էլ չենք ներկայացնի, այդ վտանգ կա, որպես փոքրամասնություն կարող մենակ մինչև վերջը ոչինչ չանանք, բայց դա մենք, այսինքն մենք մեր ձեռքով կգրենք այդ։ Պարոն Ափոյան, արդյոք այդ ոչնչացման ծրագրի մեջ մտնում է նաև, հա, որ վերջին շրջանում Հայաստանը ցնցվեց, թե ինչ մեծ քանակությամբ թմրանյութեր արգրավվեցին, որոնք որ մտել էին Հայաստան, ինչպես Հայաստանում, այնպես էլ Իտալիայում, որ պետք է տեղափոխվեին Հայաստան, այսինքն Հայաստանը ցավոք սրտի դարձել է նարկոտրաֆիկի կենտրոն և դրան գումարած մենք ունենք տարբեր օտարերկրաարժեքներ, որոնք պարբերաբար մտցվում են, հա, դրանք գենդերային հավասարություն, չգիտեմ, այլասերվածություն, համասեռամոլների այդպես ակտիվ ազատություն։ Նայեք, ասենց ասեմ, իրականում այդ երևույթները ամբողջ աշխարհում կան, դա գլոբալիզացիայի ոնց որ ասած հետևանք է, որ ամբողջ մարդկությունը դարձնեն որոշակի կառավարվող զանգված և կախվածության մեջ պահեն,
Եվ բնականաբար այդ իրավիճակից, այդ առիթներից օգտվելով մեր թշնամին, ինքը նաև իր կեղտոտ գործն է անում մեր երկրի ներսում տարբեր միջոցներով, ինչքան հնարավոր է։ Հասկացա՞ք, ինքը դրա համար ոչ թե սա, այլ ասում գլոբալ մարդկության վերաբերվում խնդիրը։ Եվ Հայաստանը որպես այդպիսի բաց դաշտ, լավ ոնց որ միջանցքի հանդիսանում։ Համար բնականաբար, եթե այդ ամենը տեղ ունենում, ազդում է մեր հայ ժողովրդի վրա։ Այստեղ շատ կարևոր է, որ ով է հայը, որտեղից է եկել և ուր է գնում, այդ ուսուցան մեր բոլոր տեղերում, դպրոցներում, մանկապարտեզներում, ինստիտուտներում, որ հայի արժե համակարգն է կորը, իսկ մենք իրավունք չունենք կորցնել, եթե մենք կորցրեցինք արժե համակարգը, մենք ֆիզիկապես էլ մեր մնալ իմաստ չունենք։ Պարոն, դուք նշեցիք, որ այս տարին Հայաստանի համար ճակատագրական տարի է, կարող ենք արձանագրել, որ եթե միջև տարեվերջ մեր այդ ոգին միասնականությունը, այսպես ասած, նորից չարթնանա, մենք կարող ենք իսպար կորցնել և հայրենիքը, և հայի արժանապատվության մասին այլևս մոռանալ։ Գիտեք ոնց, այդ ինչ-որ հստակ ժամկետներ չի գրված, ամեն օրը այս պայդրությամբ ի վնաս մեզ է գնում։ Այս ընդհանուր բանով, ոնց որ այս տարի կան որոշակի, այսպես ասած, հնարավորություններ կամ պատուհաններ, որը մենք պետք է ճիշտ օգտագործենք, կամ ճիշտ օգտագործենք ավելի շատ, որտեղ անընդհատ ես զգում եմ, որ մենք ուշացել ենք, մենք ոչինչ չանելով, մենք հետ ենք ընկնում և ոնց որ ասած մեր դեմ այդ թակարդը, այդ ուժեղանում է, ցավալի է, բայց փաստ է։ Հիմա խնդիրը նրանում է, որ ինչքան էլ ես ասեմ, ես ասի, ոգին պետք է արթնանա, միավորվի, նստած տեղը ոչ մի բան չի լինում։ Այսինքն, ցավոք ես համոզվել եմ դրանում, որ մինչև ինչ-որ լուրջ վտանգավոր բան չլինի, ռեզոնանս չի տալի։ Իսկ սենց մի բան ասեմ, որ երբ որ Հայաստանի դեմ այդ բազմիցս ես համոզվել եմ, չեմ շատերն էլ կարող հետևած լինեն, որ երբ որ Հայաստանի դեմ հերթական հանցավոր պլանն է մշակվում կոնկրետ որպես, չգիտեմ, հարցակում ասեմ, որպես ինչ-որ ձևով, այնտեղ կոնկրետ բնությունը սկսում է իրենց պատժել։ Չգիտեմ, մենք այդ որպես նշան պետք է հասկանանք, եթե ջրերերների, երկրաշարժների, հրդեհների տեսքով սկսում է ակտիվանալ բնությունը զգուշացնել մեր տարածաշրջանում, դա մեզ համար պետք է ահազանգ լինի։ Պետք է ահազանգ լինի, որպեսզի մենք հասկանանք, որ իրենք հերթական անգամ ուզում են իրենց սև գործը անել։ Այսինքն մնացածը, չգիտեմ, մեզանից է կախված, իրականում, եթե ամեն մեկս մեր մեջ, մեր խղճի առաջ մակուր լինենք, հայրենասեր լինենք, գոնը 10-20% չեմ ասում բոլորը, մենք կարողանանք շատ բան փոխել։ Պարոն Ափոյան, տեսեք, հատկապես վերջին շրջանում մեդիա փորձագետները ահազանգում են, տեղեկացնում են, որ սոցիալական հարթակներում վխտում են յան ազգանունով թուրքեր, ովքեր յան հայկական ազգանուններ են վերցնում և փորձում են սոցիալական հարթակներում հայերից ինչ-որ տեղեկություններ կորզել, հայերից, Արցախի մեր հայրենակիցներից, և դրանով ևս, հա, այսպես ասած, կարողանալ տիրանալ ներքին ինֆորմացիային։ Կուզենամ այս առումով դուք ինչ եք զգում այս առումով, և արդյոք իրականում թուրքերը վխտում են մեր գոնե սոցիալական հարթակներում, եթե ոչ իրականում։ Իրանք ոնց որ հատուկ պետության կողմից ֆինանսավորվում են մեդիատերորի համար, կոնկրետ որ մեդիատերոր անեն, կոնկրետ ֆինանսավորման բավականին խոշոր գումարներով, որ մեդիա հարթակում էլ թե համաշխարհային, թե մեր հակերական տարբեր ծրագրերով ազդել մեր ամենի վրա և մանիպուլյացնել, վախտարացել, չգիտեմ, տարբեր հոգեբանական ճնշումներ գործադրել, դա կա ու ցավոք շարունակվում, այսինքն դրա դեմ ճիշտ պայքար չկա, էլի, և ոնց որ ճիշտ հակարված չկա, չի տրվում, դա դանդաղ, բայց ազդող միջոց է, վտանգավոր է, իրականում պետք է դրան էլ ուժնայել, ուղղակի, այսինքն
գիտակից մարդը մենակ կարող է ճիշտ ձևով տարբերակել և ճիշտ պատասխան տալ կամ չտրվել այդ ամեն ինչին։ Մենք իրականում նաև պետք է գիտակցենք, որ դուրս պետք է գանք այդ սոցցանցեր կոչվածի այդ կախվածությունից, որ ամեն ինչը մենք մեր աշխարհը, մեր աչքերը սոցցանցերով ենք նայում։ Իրականությունը մի քիչ այլ է, իրականությունը մի քիչ այլ է, դրա համար այսինքն սոցցանցերով մի հատ մեզ ոնց ուզում այդ ինֆորմացիան լսում են մեր մեջ, հետո մենք տեսնում ենք իրականությունը, բայց արդեն ուշելնում։ Այսինքն այս պահին տեղեկատվական պատերազմ է ընթանում։ Անպայման, դա էլի մեծ ազդեցություն ունի մեր բոլորի վրա ու ազդում է դանդաղ, բայց քիչ-քիչ։ Փաստորեն անգամ մեդիա տիրույթում, տեղեկատվական տիրույթում մենք չենք կարողանում արժանի հակահարված հասցնել։ Իհարկե, բաց է, մեր մոտ բաց է, էլի այդ պաշտպանված չու, չի, ոնց որ ասած, պետական մակարդակով այդ պաշտպանված չի, այսպես եմ հասկանում, որովհետև իրենք կարողանում են, այսինքն ճիշտ պաշտպանություն դրված չի, էլի։ Պարոն Ափայան, տեսեք ամռան շրջանը և բոլորը գնում են հանգստի, մի տեսակ ավելի, այսպես ասած, այդ քունը ավելի են խորացնում ենթագիտակցական քունը, ինչ սպասել ամռան ընթացքում և ինչ ռիսկեր կարող են լինել հենց այս երկու ամիս, առաջկա երկու ամիսների ընթացքում, պատերազմական և այլն։ Մեկ անկեղծ ասեմ, ես այդ լարվածությունը, այդ ծանրությունը զգում եմ որպես մեր գլխի վերևում կանգնած որպես փորձություն, ես շամքետ չեմ կարող նշել, թեկուզ որ ինչ-որ բաներ էլ գալիս են, ես իրավունք ունեմ շատ բաներ բացել, որովհետև դա խանգարում է իրականում, կարող մարդկանց մեջ իմ խոսքը սխալ ռեզոնանս տա, վախ առաջանա կամ որտեղ նման բաներ եղել են։ Նա համար իրականում ոչ թե առաջիկա ամիսները, այսօրվանից էլ մենք միշտ, ոնց որ այդ բացը, ոնց որ մենք մեր թիկունքը պաշտպանված չի լիարժեք, այսինքն ամեն առումներով, ճիշտ է։ Այսինքն այդ դանակները թիկունքից գալիս են ու մի օր պայթել։ Կանգ չեն առնում, դրա համար այսինքն դեռ ցավը շատ չի խորացել, ինչքան էլ ցավոտ է, ինչքան իմ խոսքերը ցավոտ է կամ դաժան է, մինչև դանակը ոսկորին չի հասնում, բան չի փոխվում, չի արթնացնում, չի տեղ ունենում այդ միավորումը։ Եվ ամփոփելով մեր զրույցը, պարոն Ափայան, դուք իհարկե նշեցիք ձեր խոսքում, ձեր զրույցում կարմիր գծով գնում էր այն, որ միակ փրկությունը, միասնականությունը, այնուամենայնիվ կարող եք մեկ նախադասությամբ բանաձևել հայի փրկության հիմնական մեխը։ Ինքնաճանաչվել, ինքնամաքրվել, մենք շատ ենք կեղտոտվել, մեր գիտակցությունը, մեր արժեքներին ճիշտ վերաբերվում է այդ կեղծիկը, մենք մեր, որտեղ հիմնական մեր խնդիրը մեր մեջը, մենք ոչ մեկին չմեղադրենք, եթե կարողացանք մենք մեր մեջ ընտանուր համաձայնության գալ հանուն մեկ հրապարի, հանուն հայրենիքի հզորացման ու փրկության, ոչ մի թշնամի վախենալու չի։ Այդքան։ Շնորհակալ եմ, պարոն Ափայան, հակիրճ բովանդակալից և այժմյական զրույցի համար։